Erekցիայի խնդիրները այն տղամարդկանց մոտ, ում մոտ որ հավանականությունը մեծ է, որ հոգեբանական պատճառներով է պայմանավորված, բուժելը տարատեսակ ստիմուլացնող, խթանող պրեպարատներով չի տալու ոչ մի արդյունք. Այս հորդորը, այս նախադասությունը, այս ուղերձը ուղված է այն հարագից մասնագետներին, ովքեր չունենալով կապ որևէ տեսակի սեռական առողջության հետ, ամեն դեպքում որոշում են զբաղվել տղամարդկանց էրեկցիայի խնդիրներով։ Տեսեք, գալիս է պացիենտ կոնսուլտացիա, ներկայացնում է իր խնդիրը։ Ինչ որ մի կետից, ինչ որ մի ժամանակից, չգիտեմ, հյուրանոցում մի բան են չէր, իրավիճակը են չէր, այդ մարդու խոսքը իրան դուր, ինչ որ մի կետից սկսվեց իր պրոբլեմը, հա, այդ օրվանից, այդ պահից ինքը էլ չունի էրեկցիա, այսինքն այստեղ դինամիկան ասենք կտրուկ առաջացավ խնդիր ու մնա։ Տեսեք, օրգանական խնդիր ունեցող մարդը մի քիչ ուրիշ ձևով է պատմում իր պատմությունը, ասում է, դե ոնց որ մոտավորապես ասում է, տենց լավ չեմ հիշում, բայց երևի մի տարի առաջ էր, ասում է, թե մի տարի ու կես կամ ասում է, գնալով ինչ որ ասենց վատացավ, այստեղ մենք կարանք լուրջ խնդիրներ մանգանք, շաքարային դիաբետ կարանք մանգանք, խոլեստերինի ֆրակցիաների շեղումներ կարանք մանգանք, հորմոնալ խնդիրներ, բայց մարդ էլ կգալիս ասում է, 2020 թվի ապրիլի 15-ն էր, ուզեցի հարաբերություն ունենալ, չստացվեց, դրանից հետո էլ չի ստացվել։ Եվ գիտեք, բացի դրանից տարբերություններն էլ շատ կա, էլի արդեն մասնագիտական հարցում կա, ոնց ենք հարցնում իշք հետ վրա ենք, այդ ամեն ինչը մի կոմ, ինձ ահավոր ձևի, ոչ թե ջղայնացնում, գիտեք ոնց որ ես նենց վատ վիճակի մեջ են այդ մարդիկ կլնում, ովքեր որ ունենալով պրոբլեմ էրեկցիայի, անիմաստ բուժումներ են էլի ստանում, աշխարհի թանգանոց ապուշ վիտամինները, մասաժները, տոկերը, եսիմ ինչ որ բացարձակապես կապ չունի, այնքան են այդ մարդկանց ուղեղին կաթացնում, պրոստատիտ, գժվցնում են, գիտեք, այնքան են այդ պրոստատիտ բառը ասում, շականակագետը բորբոքված է, կոշտացած է, կոպտացած է, նեղացած է, գրող է, դե լավ էլի, դե տենց ոնց կարելի։ Եվ ամենամեծ պրոբլեմը դառնում է մարդուն այդ վիճակից դուրս բերելը։ Մարդ, որ համոզված արդեն գալիս է, որ իր մոտ պրոստատիտ կա, որովհետև 3 տարբեր տեղ եղել է, 3 տարբեր տեղ են ականջին կաթացնում են, որ ինքը պրոստատիտ ունի, այդ մարդուն այդ վիճակից դուրս բերել անհնար է պրոստը։ Սոնոգրաֆիա անում, անալիզ անում, ամեն ինչ անում ես, հավատացնելու, որ ինքը պրոստատիտ չունի, իշկապ ինքը համոզված է, որ պրոստատիտ ունի։